Իսրայելական ուժերը նախորդ գիշեր թիրախավորել են Իրանի և Լիբանանի մի շարք շրջաններ։ Մայրաքաղաք Բեյրութում իսրայելական զինուժը հարվածել է Հեզբոլլահի ենթակառուցվածքներին։ Ընդհանուր առմամբ կիրակի Լիբանանի հարավային շրջաններում իրականացվել է առնվազն 40 օդային հարված։ Թեհրանում հնչել են հզոր պայթյունների ձայներ, որոնք լսելի են եղել նաև քաղաքի հյուսիսային ու հարավային հատվածներում, իսկ քաղաքի խորհրդանիշ համարվող Միլադ աշտարակի ուղղությամբ բարձրացել է ծխի հսկայական սյուն։ Օդային հարվածներ են ուղղվել նաև Թեհրանի ներքին սպասարկման Մեհրաբադ օդանավակայանին։ Իսրայելական զինուժի հարվածների ալիքի տակ են նաև Թեհրանի պետական ենթակառուցվածքները։ Իրանի Կարմիր մահիկի ընկերությունն էլ հայտնել է, որ օդային հարձակման հետևանքով Թեհրանի նահանգում վնասվել են իր օգնության կետերից մեկը և կլինիկաներից մեկը։ Իրանի գրողներն ավելի շատ ուղղություններ են ներառել։ Անօդաչու թռչող սարքերի բազմաթիվ հարձակումներ են գրանցվել Սաուդյան Արաբիայում և Արաբական Միացյալ Էմիրություններում։ Դուբայի օդանավակայանում թռիչքները ժամանակավորապես դադարեցվել են։ Իսրայելական զինուժը մոտ 2 ժամվա ընթացքում 2 անգամ հայտարարել է, որ հայտնաբերվել է Իրանի կողմից Իսրայելի ուղղությամբ արձակված հրթիռ։ Բնակչությանը հրահանգվել է պատսպար ապաստարաններում։ Այս իրադարձություններին զուգահեռ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները բանակցություններ է վարում Իրանի հետ, սակայն ըստ նրա Թեհրանը դեռևս պատրաստ չէ կնքել այնպիսի համաձայնագիր, որը վերջ կդնի տարածաշրջանային պատերազմին։